Սպորտային աշխարհում կան մրցաշարեր, որոնք ոչ միայն պայքարի հարթակ են, այլ նաև մեծանունների հիշատակում և նոր սերնդի ձևավորման կարևոր փուլ։ Երևանում կայացած Բենուր Փաշայանի անվան հուշամրցաշարը հենց այդպիսի միջոցառումներից է, որտեղ անցյալն ու ներկան միավորվեցին մեկ գորգի վրա։ Երևանում ավարտվեց աշխարհի ու Եվրոպայի կրկնակի չեմպիոն, Խորհրդային Միության երիտասարդների հաղթող, աշխարհի գավաթակիր, համաշխարհային ուսանողական խաղերի հաղթող, ԽՍՀՄ ժողովուրդների 8-րդ Սպարտակիադայի հաղթող, հունահռոմեական ոճի ըմբիշ Բենուր Փաշայանի անվան հուշամրցաշարը 14 երկրի 190 ըմբիշ պայքարեց 10 քաշային կարգի մեդալների համար։ Օլիմպիական, աշխարհի ու Եվրոպայի չեմպիոններ, օլիմպիական խաղերի մասնակիցներ, աշխարհի ու Եվրոպայի առաջնությունների մասնակիցներ։ Հենց նրանց ներկայությունն էլ ավելի աստղային դարձրեց մրցաշարը։ Օլիմպիական չեմպիոն, աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն Մուսա Եվլոևը ևս Երևանում էր։ Մեկնարկային գոտեմարտում նա մրցեց Հայկ Խլոյանի հետ ու պարտվեց 2-3 հաշվով։ Ցավոք Խլոյանը պարտվեց հետագայում։ Մրցաշարի եզրափակիչ գոտեմարտերին հետևելու էին եկել նաև Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը, ինչպես նաև հայկական սպորտի առաջատար դեմքերը՝ օլիմպիական, աշխարհի ու Եվրոպայի բազմակի չեմպիոն Արթուր Ալեքսանյանը, օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր, աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն Մալխաս Ամոյանը և օլիմպիական խաղերի արծաթե մեդալակիր, աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն մարմնամարզիկ Արթուր Դավթյանը։ Ես վստահ եմ, որ երեխաները, ովքեր որ այսօր հետևում են այս մրցաշարին, որը իրապես աշխարհի առաջնությանը մարտերի որակով չի զիջում, վստահորեն ոգևորվում են եւ իրենց համար ներշնչանքի աղբյուր են այս տեսակ մրցապայքարները եւ այս մակարդակի մրցապայքարները մոտիկից տեսնել եւ կարծում եմ, որ սպորտի տեսանկյունից այս տեսակ մրցաշարը մեզ համար, մեր երեխաների համար կարևորագույն նշանակություն ունեն, հետեւաբար մենք այս Երևանի քաղաքապետի գավաթի հովանու ներքո իրականացվող բոլոր մրցաշարերը շարունակաբար զարգացնել։ Հայաստանը մրցաշարին մասնակցեց մեծահասակների և երիտասարդների 54 ներկայացուցիչով։ Հայաստանի թիմից եզրափակիչ դուրս եկան 4-ը՝ Արմեն Մելիքյանը, Յուրա Կարապետյանը, Յուրա Հովեյանը և Արամայիս Հարությունյանը։ Արմեն Բաբալարյանի խոսքով մրցաշարից ազատված էին ուժեղագույնները, որոնք թիմին կմիանան աշխարհի առաջնության նախապատրաստական փուլին։ Քանի որ բոլոր թիմի տղաները չեն կարողանում գնան տարբեր տեղեր միջազգային մրցաշարեր լինում, առաջին, երկրորդ, երրորդ տղաներ, ասում եմ, որ հնարավորություն չի լինում մեկն տարբեր երկրներ միջազգային մրցաշար մասնակցելու համար, մենք ենք անցկացնում եւ մեզ մոտ են գալի, այսինքն մեր այն երիտասարդական սերուցքը պատանիների երիտասարդ տղաները, ասենք 20, 23, 21, 19 այդ տարիքի տղաները փորձում են իրենց ուժերը փորձել այստեղ այս գորգի վրա, հիմնական նպատակը մեր տեղում, մեր երկրում, մեր սպորտաձևը կրկին անգամ զարգացնելու համար։ Հայաստանի հավաքականի կազմում հուշամրցաշարի միակ հաղթողը դարձավ Տոկիոյի օլիմպիական խաղերի մասնակից Արմեն Մելիքյանը, որը 63 կիլոգրամ քաշային կարգի եզրափակչում 7-1 հաշվով պարտության մատնեց իր թիմակից Յուրի Կարապետյանին։ Մելիքյանը նշեց, որ եզրափակչում լարվածություն չի եղել, քանի որ մրցակցի հետ մարզվում են նույն դահլիճում եւ իրար շատ լավ են ճանաչում։ Արդեն 20 տարի այս սպորտի մեջ եմ, լիքը դժվարության մեջով եմ անցել, շատ մարդիկ գիտեն դա։ Ու կասեմ մի բան, երբեք չհանձնվեք, պայքարեք ու կդառնաք չեմպիոն ոլորտը։ Պրոստը մի քիչ կամքի ուժ պետք է ունենաք, ու սա լավ կլինի։ Մեդալային գոտեմարտերից զատ ուշադրության կենտրոնում էր Նորայր Հախոյանի և Տիգրան Մինասյանի գոտեմարտը, որի ընթացքում պարզ դարձավ, թե ով է ընդգրկվելու հավաքականի կազմում աշխարհի առաջնությանը մասնակցելու համար։ Համառ պայքարում հաղթանակի նժարն այս անգամ Նորայր Հախոյանի կողմն էր։ Մոտ 4 տարի չէ մասնակցել արդեն ոչ Եվրոպայի, ոչ էլ աշխարհի առաջնությանը։ Ու այն փուլում էի, որ պատրաստվել էի ու շատ էի ձգտում, որ մասնակցեի ու Աստծո կամքով հիմա եղավ այն, որը որ պետք էր։ Արդեն մնացածը գլխավոր մարզիչը ոնց կասի, ոնց կթելադրի, կշարժվենք առաջ։ Ընդհանուր առմամբ Հայաստանն այս մրցաշարում նվաճեց 1 ոսկե, 3 արծաթե և 6 բրոնզե մեդալ։ Մրցաշարը դարձավ նոր անունների բացահայտման և փորձի կուտակման կարևոր փուլ։ Առաջիկայում կձևավորվեն մինչև 23 տարեկանների և մեծերի հավաքականները, որոնք էլ կնախապատրաստվեն աշխարհի առաջնություններին։